Այն մարդիկ, ովքեր կարծում են, որ հարցի պատասխանը լսելուց հետո իրենց մոտ հարցը լուծում պետք է ստանա, ցավոք գտնվում են շփոթմունքի մեջ։ Որովհետև այս հարցից մենք հաճախ ենք բախվում, որ խնդրեմ, կասեք պատճառը, ի՞նչ է փոխվելու պատճառն ասելուց։ Ես կարող եմ մի ամբողջ գիրք պատմել պատճառների մասին, դրանից բան փոխվելու է։ Պատճառների իմացությունը ձեզ ոչինչ չի տալու։ Շատ մարդիկ այս պարագայում նույնիսկ մտնում են Google, փորձում են գտնել այնտեղ խնդրի պատճառը, կարդում, մեկ էլ գրած է, որ վաղաժամ սերմնաժայթման պատճառը պրոստատիտն է։ Всё, որոշում են, իրանք ունեն պրոստատիտ ու իրանց մոտ դրա համար առաջացել է վաղաժամ սերմնաժայթքում։ Միշտ հիշեք կարևոր մի բան. Խնդրի պատճառը միայն բժիշկ կարող է իմանալ համապատասխան հետազոտությունների իրականացումից հետո, և պատճառի իմացությունն է միայն, որ թույլ է տալիս իրականացնել բուժման ճիշտ սխեմա։ Խնդիրն առանց դրա էլ բավականին բարդ խնդիր է, որովհետև բացի օրգանական խնդիր լինելուց, այն իրենից ներկայացնում է նաև հոգեբանական հարց, նյարդային հարց, հոգեհուզական հարց, էմոցիոնալ դաշտի հարց, որովհետև վաղաժամ սերմնաժայթման խնդիր ունեցող տղամարդը իրեն զգում է անլիարժեք, զգում է կիսատ, զգում է չբավարարված, և ամենամեծ հարվածը, որ տղամարդուն հասնում է այս խնդրի դեպքում, դա այն է, որ կինն է մնում անբարավարարված, և տղամարդը, ով սիրում է իր կողակցին, պարտադիր չի դա իր կինը լինի, կարող է լինի իր ընկերուհին, ով սիրում է իր կողակցին, իրեն դուր չի գալու, ասես թե նենց գալու է ժամանակ, որ իրեն դուր չի գալու, որ իր կողակիցը լինելու է, մնալու է միշտ անբավարարված հարաբերությունների ընթացքում։ Եթե ինչքան էլ որ փորձիկինը դա փակել, ինչ որ սկողել, ծածկել, ասես տենես տղամարդը գլխի է ընկնում, որ կինը, կամ եթե գլխի չի ընկնում, մտածում, խորանում, տրամաբանում, հասկանում է, որ մի ռոպեանոց կամ երկու ռոպեանոց հարաբերության ժամանակ կինը չի կարող բավարարվել։ Խնդրի դեպքում պահանջվում է մանրակրկիտ անամնեզի հավաքում, որովհետև մանկական տարիքից եկած շատ հիվանդություններ և խնդիրներ, որոնք այդ տարիքում չեն արժանացել որևէ ուշադրության, հենց այն բանալին են, որից պետք է մենք սկսենք մեր խնդրի լուծումը, վաղաժամ սերմնաժայթման խնդրի լուծումը, դրա համար մանրակրկիտ անամնեզի հավաքումը ունի շատ կարևոր նշանակություն։ Այնպես որ ինքնավելուծությունը և ինքնաքննադատությունը այս պարագայում ձեզ ոչինչ չի տալու, վստահեք ձեր առողջությունը լավագույն մասնագետներին, որպեսզի կարողանա մասնագետը ձեր հարցին ճիշտ լուծում տա։ Եղեք առողջ, ձեզ հետ բժիշկ Մնաս Փալևանյանն էր։